դա մարդու անհատական ստորակարշության դրսևորում չի, մեր պետական մտքի դեգրադացիա եւ ստորակարշության դրսևորում, հա։ Երբ որ Դավոսում Վագն Խաչատուրյանը բարիսկական իմաստով գցնում էր Իլհամ Ալիևին, ձեզ դա ինչ-որ բան չի հիշեցնում։ Եվ շնորհակալություն հայտնի։ Հիշեցնում է, կարծում եմ, ավելի ավագ սերնդի ներկայացուցիչներին հիշեցնում է, շատ նման էր նրան, որ եղբայրական համերաշխության կարգախոսներով նախկին սովետական հանրապետությունների առաջին քարտուղարները գցնում էին գենսեկին սովետական միության, հա։ Եվ այսինքն այս մի պատկերը ցույց է տալիս, որ մենք ռուսական ազդեցությունը կամ ռուսական պրոտեկտորատը փոխարինում ենք ադրբեջանական ազդեցությամբ։ Գենսեկի դերում այլևս հանդես է գալիս Իլհամ Ալիևը։ Այդ ձեր հարցի պատասխանը շատ հստակ է, այո, մենք նույնիսկ ոչ թե Թուրքիայի ազդեցության ներքո ենք հայտնել։ Կարծում եմ Էրդողանի օրակարգը այնքան գլոբալ ու հագեցած է, որ հայկական հարցի համար նույնիսկ տեղ չկա։ Այսինքն ինքը քո համար սահմանել է այն նշաձողը, որը կորոշեն Բաքվում։ Այն որ մենք ասում ենք ադրբեջանական ենթապետության վերածվելու վտանգ կա, դա չի նշանակում մենք ասում ենք անպայման մեր դրոշը պետք է չեղարկվի, Հայաստանի Հանրապետություն չպետք է կոչվի երկիրը եւ այլն եւ այլն։ Օրինակ հիմա Սիրիան էլ արտակուստ իր ինքնիշխանությունը պահպանել է, չէ՞։ Նախագահ ունի, իբրև թե զինված ուժեր ունի, երևի դատական եւ այլ համակարգեր էլ ունի։ Բայց մենք գիտենք, չէ՞, որ դա վերածվել է Թուրքիայի պրոքսի պետության։ Նույն կերպ նույն ճանապարհին Հայաստանն է։